Կիսաեզրում համար 18, Խոսե Ենրիկե Կարաբայո և կենտրոնական հարձակվող համար 2 լուկա յուրիչիչ։ Եղիշե Մելիքյանը Փյունիկի գլխավոր մարզիչն է։ Խաղի մրցավարը Զավեն Հովանիսյանն է, նրան այսօր օգնելու են Արթուր Գդլյանը և Խաչատուր Հովանիսյանը, 4-րդ պաշտոնյան Աշոտ Ղալթախչյանն է։ Խաղի տեսուչը Նելի Ստեփանյանն է, պատվիրակը Միքայել Հասրատյանը։ Ավարտեցինք պաշտոնական հատվածը, միայն ավել։ Հերթական անգամ Եվգենի Կոչուկն է պատրաստվում իրացնել, Կոչուկ այս անգամ որոշեց ամեն դեպքում հարվածել դարպասին, մեկը մյուսից անհաջող որոշումներ Հանցումը լուկա յուրիչիչը ավելացնում է և հարցը այստեղ կայանում է նրանում դիպավ արդյոք գնդակին Օտուբանջոն, թե ոչ։ Դատելով Յուսուֆ Օտուբանջոյի վազքից ամեն դեպքում Օտուբանջոն է։ Դրանից հետո կխոսենք ամենի մասին։ Միայն հիշեցնեմ, որ առաջին խաղակեսից հետո հաղթում են Փյունիկի ֆուտբոլիստները, առաջին խաղակեսի 42-րդ րոպեին միակ գոլը խփել է Սարգիս Շահինյանը։ Տարածությունը հեռու է, բայց Սարգիս Շահինյանը կարող է հարվածել, եւ այդպես էլ անում է Սարգիս Շահինյանը մի փոք։ Ռեյես գտավ տարածություն կենտրոնում Շահինյան, օխանցում է Ռեյեսին, հարվածը եղավ եւ գոլ 1-1։ Ալաշկերտը ամեն դեպքում իր եզակի պա ստեղծում է այնտեղ, պաշտպանից անդրադարձ եղավ եւ ահա այսպես Ալաշկերտի ակտիվությունը արդյունք է տալիս։ Փոխարինման մտած Քևին Ռեյեսը օգտագործում է իր պա։ Դիտենք կրկնապատկեր, ինչպես ստեղծվեց այս գոլը։ Հարվածը դարպասապայի Ստանիսլավ Բուչնևի դիրքը լավը չէր և գնդակը Անտոն Բրատկովի ոտքից շեղելով ուղությունը, փոխելով ուղությունը հայտնվում է, շրջանցում է Դիոպը, խաղում է Հովանես Հարությունյանի հետ։ Սարգիս Շահինյանը դիմավորեց, Սարգիս Շահինյանը թույլ չի տալիս առաջ գնալ Դավիդյան, Նամե Դիոպ, օխանցում, վտանգավոր է և գոլ 2-1, ձախողակ է Կադիո Բորիսը։ Պատահմամբ գնդակն ուղարկեց սեփական դարպասը, բայց այստեղ Բորիսին մեղադրել չենք կարող, նա ուղակի փորձում էր սանկումով հեռացնել գնդակը դիմային գծից։ Եկեք սպասենք կրկնապատկերին, եթե գնդակին չդիպչեր Ալաշկերտի պաշտպան, այնտեղ հարձակվողը, բայց ոչ, ամեն դեպքում Բենի Քովանիսյանն էր հեռացնելու։ Սխալվում են պարզապես և գնդակը փոխանցում առաջ, և վերջ ավարտված է հանդիպումը Փյունիկը, դժվարին պայքարում հաղթում է Ալաշկերտին 2-1 հաշվով։ Առաջին խաղակեսում հաշիվը բացեց լուկա յուրիչիչը, երկրորդ խաղակեսում Ռեյեսը։